Արամ Հարությունյանը մտադիր է քանդակագործ դառնալ։ Ալավերդու արհեստագործական ուսումնարանում տարվա ամփոփիչ ցուցահանդեսին նաև նրա աշխատանքներն են ցուցադրված։ Ասում է, փայտի վրա փորագրություն անելն ավելի հեշտ է, բայց ցանկանում է նաև քարի վրա քանդակներ անելու գործում հմտանալ։ Սա իմ առաջ գործն է, քսայատնովան է դրվագված, ու կերպարը փորձել եմ նմանացնել։ Սա խաչը անմահության էլի անշուշ, մնա քարի վրա եմ արել, խաչ էի ուզում անեմ, մեն բան կոտրվեց, ես մնաց։ Երկրորդ կուրսի ուսանող Համլետ Մարուկյանն էլ փայտի հետ է սիրում աշխատել։ Քանդակագործությունը նաև նրա ապագա մասնագիտությունն է։ Շատ լավ մասնագիտություն է, դե համա ընտրեցի քանդակագործություն։ Փայտի որակ ավելի լավն է, քան քարի։ Քարի հետ մի քիչ դժվար է աշխատելը։ Արհեստագործական ուսումնարանի փայտի գեղարվեստական փորագրության բաժնում 20 ուսանող է սովորում։ Քանդակագործ Կորյուն Սանահնեցին նշում է, որ տաղանդավոր ուսանողներ շատ ունեն, ավարտած ուսանողներից շատերն են շարունակել քանդակել արդեն ավելի պրոֆեսիոնալ մակարդակում։ Այստեղ էլ Հայաստանում էլ կան, Ռուսաստանում էլ կան շատ աշակերտներ ունեմ, որ հենց իրանց մասնագիտականում զբաղվում են։ Տարեվերջյան ցուցահանդեսը նվիրված է Մայիսյան երատոնին, որի ժամանակ ներկաները ծանոթացան ուսանողների աշխատանքներին, իրենց հիացմունքը հայտնեցին ու նաև խորհուրդներ տվեցին։ Էմմա Պետրոսյան, Արման Տիտանյան, Լուրեր։